Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը։ Converse Bank՝ ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ATV-ի եթերում մեր պատմությունը հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն իրականացնում ենք մեր գլխավոր գործընկեր Converse Bank-ի հետ միասին։ Պատմաբան Միքայել Մալխասյանի հետ այսօր խոսելու ենք մեր անվանադիր նախնու Հայկ Նահապետի մասին եւ առասարակ հայ ժողովրդի սկզբի ու ակունքների մասին։ Առասարակ ցանկացած ժողովուրդ, ազգ, էթնիկ խումբ շատ զգայուն է վերաբերվում իր հիմնադրման պատմությանը, եւ եթե փորձենք հետ հայացք նետել եւ համեմատենք, այդ պատմությունների մեծ մասը հիմնականում լեգենդների մակարդակի պատմություններ են։ Մեր դեպքում մի փոքր այլ է, Հայկի հաղթանակը բելի նկատմամբ ոչ այնքան ավանդազրույց է կամ առասպել է, որքան վիպերք։ Իսկ մենք գիտենք, որ ի տարբերություն առասպելների, որոնք հիմնականում շատ քիչ աղերս ունեն իրականության հետ, հիմնականում չափազանցված պատմություններ են, վիպերքերի հիմքում իրական պատմական դեպքեր ու դեմքեր են։ Եվ Միքայել, սկսենք նրանից, թե ինչու մեր պարագայում Հայկ Նահապետի պատմությունը, հա, վիպերք եւ ոչ առասպել։ Այո, իսկապես շատ տեղին նկատեցիր, որ վիպերքը զգալորեն տարբերվում է առասպելից, որովհետեւ նրա մեջ իրական շերտ կա, այսինքն իրական իրադարձությունների, իրական անձանց հիմա վրա է հյուսվել ամբողջ ավանդապատումը, եւ հետեւաբար առասպել, երբ մենք փորձում ենք անվանել սա, մենք փորձում ենք տանել դա լրիվ հնարած, հա, այս մտածածին վերացական դաշտ, իսկ այդ դեպքում հարց է առաջանում, եթե մեր նախնին վերացական ինչ-որ գաղափար է, այդ դեպքում ով ենք մենք, ինքներս մենք մեզ վերացական կատեգորիայի ենք տեղափոխում, դրա համար այո, շատ տեղին է վիպերք տերմինի օգտագործումը, և ավանդազրույցը հենց այդ ձևով ներկայացնելը, տերմինաբանական այս ներფერանգները իհարկե կարևոր են։ Հիմա երբ որ մենք խոսում ենք այն մասին, թե ինչով է կարևոր առհասարակ, հա, Հայկ Նահապետի այդ պայքարը, իհարկե տարբեր մասնագետներ, տարբեր տեսակետներ են առաջ քաշել կոնկրետ իրադարձությունների ժամանակի, վայրի հետ կապված տարբեր տեսակետներ կան։ Նաև իհարկե կա նաև մեկնաբանություն, որ բարու եւ չարի կամ ցերեկվա եւ գիշերվա, լույսի եւ խավարի պայքարի այդ առասպելական ընկալումներն են նաև այստեղ արտացոլված, բայց մենք պետք է որպես մեկնակետ դիտարկենք մի շատ կարևոր հանգամանք, որ այս վիպերքը պահպանվել եւ մեզ է փոխանցվել, գրի է առնվել նախ եւ առաջ պատմարար Մոսես Խորենացու կողմից։ Իսկ Մոսես Խորենացին իր պատմություն հայոց աշխատությունը շարադրել է հստակ կոնցեպտով, այսինքն գաղափարական կառույց ունի նա, կառուցվածքը շատ հստակ է նրա աշխատանքի, նա մեր անվանադիր նախնուն ներկայացնում է որպես ոչ թե ինչ-որ ցեղի ուղակի պետ, որը հաղթեց ինչ-որ մեկ ուրիշին, որ ուզում էր մեր վրա բռնանալ, այլ այստեղ նա հանդես է գալիս միևնույն ժամանակ որպես թագավոր, այսինքն եթե մենք արքայատող մնայինք առաջին արքայատողների տեսանկյունից, օրինակ նույն երվանդականների, երվանդունի երվանդական արքայատողը հայկազուններից սերված է համարում Խորենացու մոտ, հայկազունները ներկայացնում են որպես գահակալներ, եւ մեծ հաշվով Հայկ Նահապետի սխրանքը փաստորեն ոչ թե ուղակի ինչ-որ մի առանձին էթնիկ խմբի հիմնադրման հետ է կապվում, այլ այդ տվյալ էթնիկ խմբի նաև պետության հիմնադրման հետ, եւ այստեղ իհարկե հենց այս հանգամանքն են, որ պատմահոր կողմից է սա գրի առնվել, մեզ համար պետք է կարևորություն լրացիչ ունենա, որ մենք հանկարծ մեր մտքով անգամ չհասկացնենք այս ամենը ներկայացնելու որպես ամբողջովին ինչ-որ հնարած առասպելական պատում։ Անանիա Շիրակացու նաև վանական վարդապետի մոտ մենք հանդիպում ենք տեղեկությունների, որից որ պարզ է դառնում, որ Հայկ Նահապետը նաև մեր տոմարադիրն է, այսինքն հայկական տոմարը սկսվում է այն թվականով, որի ժամանակ Հայկը ի վերջո հաղթանակ տարավ բելի նկատմամբ, դա մեր թվարկությունից առաջ 2492 թվականն է։ Այս դեպքում ինչպես են Հայկ Նահապետի շուրջ միահյուսվում ավանդազրույցն ու գիտությունը։
Այստեղ շատ կարևոր է ֆիքսել, որ նախև առաջ բացի հնշած հեղինակներից եւ Մոսես Խորնացուց, նաեւ հայկնահապետի գործունեության մասին բավական մանրամասն տեղեկություններ է տալիս, նաեւ 7-րդ դարի պատմիչ Սեբեոսի երկի հետ մեզ հասած անանունի աշխատության մեջ, իսկան այդ երկի սկզնամաս որպես հանդիսացող, այստեղ կան հետարքիր մանրամասներ լրացուցիչ, որով ավելի է նաօրինում ճշգրտել հայկի եւ հայկի գործնեության տարածքը, հայկի եւ բելի ճակատամարտի վայրը, հետարքիր մանրամասներ, որոնք լրացնում են խորենացում եւ ավելի պատմական միջավայր են տեղափոխում, այսինքն վիպերգական այսպես ժանրից ավելի հստակ պատմական միջավայր են տեղափոխում։ Եվ իհարկե այստեղ թվականության սկզբի հանգամանքը մեր հատկապես Մխիթարյան միաբանության հայրերին է այս հարցը հետարքրել, և նրանք խնդիրը սկսել են մեկնաբանել հենց այդ տեսանկյունից։ Այստեղ Մխիթարյան միաբանության հայրերը հասկացել են խորենացիական ընկալումները, որ անհրաժեշտ է խնդիրը մեկնաբանել այն կոնտեքստում, որը որ վերաբերում է թագավորությանը, հետևաբար իրենք փորձել են արդեն Հայկ Նահապետի այդ կերպարը նորից շրջանառության մեջ դնել հենց այդ ընկալման։ Պատահական չի, որ Մխիթարյան միաբանության հայրերից հենց Ղևոնդ Ալիշյանն է նշած այդ մոտեցման ջատագովը, թվականի հաշվարկը հենց նա է կատարել, և նշում է, որ բուն հայոց թվականը պետք է սկսել հաշվարկել հենց Քրիստոս առաջ 2492 թվականից, օգոստոսի 11-ից, Հայկի և Բելի ճակատամարտի որպես ժանակաշրջան։ Պատահական չի նաև, որ նույն Մխիթարյան միաբանության ներկայացուցիչներից Արսեն Բագրատունին, ինչպես մեր նախորդ հաղորդման ժամանակ էինք նկատում, 1858 թվականին փաստորեն հրատարակում է Հայկ Դյուցազն պատմավեպը, և սա ըստ էության այդ ժանրի մեջ նորամուծություն էր հայկական միջավայրում, այսինքն նորից անվանադիր նախնու գաղափարը դրվում է այդ ժանակ ավելի մասայական ժանրի մեջ, ավելի շատ մարդ որ ընկալի, և դրան զուգահեռ գիտենք, որ խորենացու պատմություն հայոցը շարունակում էր դասագիրք մնալ լեզվով, այսինքն այդ գաղափարական գաղափարը շատ կարևոր էր պատմական հիշողությունը շարունակելու, վերարտադրելու համար, նոր սերուններին փոխանցելու, ֆիքսելու, որ սա ուղղակի անվանադիր նախնի չէ, այլ նաև նա հանդիսանում է որպես պետության հիմնադիր, ցույց տալու, որ նրանց ճակատամարտի վայրը, գործնեության վայրը շատ հստակ տեղորոշված է, այսինքն դա հայոց ձոր գավառն է, Վանա լճի ափին։ Եվ իհարկե այստեղ կարևոր է նաև ֆիքսել, որ հետարքիր է տեղանունների բացատրությունը, գալիս է Հայկ Նահապետը Հայաստանի նախկենտրոնական շրջաններ, հետո Վանա լճի ավազան, և օրինակ Տուրուբերան նահանգի տարածքում է հաստատվում, այստեղ հարկ գավառում հետարքիրը, որ պատմաբան Բաբկեն Հարությունյանը Երևանի պետական համալսարանի հայոց պատմության ամբիոնի երկարամյա վարիչը շատ հետարքիր ձևով էր սա բացատրում, գրաբարով ստուգաբանելով ասում էր հայրերի երկիր էր փաստորեն գրում, այսինքն ուղղությունը պատահական չէր, այո, խորենացին կապել է դեռ նախաքրիստոնեական շրջանից եկող Հայկ Նահապետի կերպարը քրիստոնեական գաղափարաբանության մեջ աստվածաշնչային ընկալման հետ, այսինքն բաբելոնյան աշտարակաշինություն, Բելին համարել է այդ նույնական Նեբրովթին, ով որ կազմակերպում էր այդ շինարարությունը, բռնակալ էր ըստ էության, և նրանից նա գալիս է ոչ թե պարզապես փախնելով ինչ-որ անհայտ ուղությամբ, այլ ստացվում է գնում է այն վայրը, որտեղ եղել են իր հայրերը, և սա ինչ-որ իմաստով վերադարձ է, և սա նաև պատասխան է այն տեսություններին, որոնք մեզ եկվորություն են բնութագրում, սա պատասխան է, որ նա վերադառնում ոչ թե պատահական տեղ, այլ հայրերի երկիր, հետեւաբար հայրենիք, և այստեղ էլ մենք նայում ենք նրա հիմնադրած բնակավայրեր, հետո Վանա լճի ավազանի ուղղությամբ նրա ընթարցակվելը, և օրինակ պատահական չի, հիմնադրած առաջին բնակավայրից մեկը Հայկաշեն, իսկ իր անունով, և այդպես շարունակ, և իհարկե ինչպես արդեն նկատեցիր, նրա անունով կոչվեց մեր ազգը, և կոչվեց նաև Հայաստանը, այսինքն հայկ, հայերի երկիր, Հայկ Նահապետի փաստորեն
հիմնած երկիրը մեծ հաշվով է, այսինքն ոչ թե ուղղակի ինչ որ առանձին ցեղի ժողովրդի թափառական ինչ որ հանրույթի վայր։ Միքայել, հայկի հաղթանակը բելի նկատմամբ ոչ միայն պատմական իրադարձություն է, որի մասին խոսում եւ անցնում ենք առաջ, այլ այն հետաքրքիր կոդ կամ հետաքրքիր բանաձև է դարձել հետագայում հայ ժողովրդի մտածողության պատմական հիշողության վրա, այլ մի փոքր նաեւ սրա մասին խոսենք։ Հայկ Նահապետի հաղթանակը բելի նկատմամբ ի սկզբանե տալիս է, կարծեք, վարքականունի ամենաառաջին քայլը, ինչ պետք է անի հայ մարդ եւ հավաքական հայ ազգը։ Այո, դա հաղթողի բանաձև է, ընդ որում ազատության համար մարտնչողի, բայց այդ ազատությունը ինքնանպատակ ազատություն չէ, դա ոչ ժառանգակից ուլտրալիբերալիզմի, ոչ սոցիալիզմի տեսանկյունից մարդու անձի զուտ անձնական ինչ որ ազատություն, որ ինչ ուզեն անեն, այլ սա ազատություն է նաև պատասխանատվությամբ, այսինքն ինքը իր հետևից տարավ իր բոլոր հպատակներին, այսպես ասենք, եթե թակավորության տեսանկյունից նայենք, հա, ապագայի մոդելը թակավորության, իր բոլոր ցեղակիցներին, իր ենթականերին, նրանց ուղղորդեց դեպի ազատության, պատասխանատվություն ստանձնեց նրանց համար եւ ապահովեց նրանց անվտանգությունը։ Այսինքն, այստեղ խոսքը գնում է հավաքական անվտանգությունը նաեւ պահպանելու պատրաստակամության մասին, երբ առաջնորդը ոչ միայն դառնում է պարզապես անվանադիր նախնի, այլ նաեւ ապահովում է շարունակականություն ռազմական հաղթանակի շնորհիվ։ Դրա համար նրա ուղերձը շատ հստակ է, որ Խորենացու մոդելավորմամբ, հա, Մոսես Խորենացու, որ պետք է հայ ազգը միշտ ձգտի թակավորություն ունենալու, այսինքն տվյալ դեպքում պետականության բարձրագույն ֆորմա, հիմա ենթադրենք այսօրվա պատկերացումներից ելնելով, հանրապետություն թող լինի, եւ պետք է ձգտի ապահովելու դրա անվտանգությունը, այսինքն ռազմական անվտանգություն ապահովելու մասին է խոսքը։ Հետևաբար Հայկ Նահապետը ոչ թե պարզապես գնում էր իր անձի ազատության հետևից, մենք ճիշտ պետք է հասկանանք, որտեղ երբեմն պրիմիտիվացնում են, շատ պարզունակ ձևով են մեկնաբանում, որ Հայկը չէր ուզում ենթարկվել Բելին, թողես փախավ այնտեղից, Բաբելոնից, ոչ, դա ուղղակի փախուս չի, ուղղակի հրաժարում չի ենթակայությունից, այլ հստակ պատասխանատվություն է, որը լոկալիզացվել է տարածքով, հստակ տարածք է ֆիքսվել և հստակ մարդկանց ընդգրկում է ունեցել իր ենթակաները, իր բոլոր ազգակիցները իր հետ միասին ապահովելու էին այդ ազատությամբ և ունենալու էին երաշխիք ազատ ապրելու, ապագան իրենց պետք է լիներ հենց այդպիսին, հետևաբար սա լիովին տարբերվում է պարզունակ ազատամտությունից և ունի իր մեջ շատ հստակ ուղերձ, որ հայ ազգը պետք է հավաքականությամբ իր ձգտի սեփական պետականության բարձրագույն ֆորման ունենալու։ Վրացի պատմիչ Լեոնտի Ռովելը մեզ է փոխանցում ավանդազրույց այն մասին, որ Կովկասյան ժողովուրդները սերել են Թորգոմի որդիներից, ավակ որդի Հայոսից հայերը, Քարտլոսից վրացիները և հաջորդաբար։ Ուզում եմ խոսենք նաև այս ավակության սկզբունքի մասին, հա, ավակ լինելու տարածաշրջանում, ավակ որդու սերունդը լինելու մտածողության մասին և ինչպես է սա էլի անդրադարձել մեր վարքաբանության վրա։ Նշած այդ մոդելը հետաքրքիր, որ ոչ թե մեր պատմական հիշողության մեջ է պահպանվել և մեր պատմիչների միջոցով փոխանցվել, այլ վրացի հեղինակի Լեոնտի Մրովելին ներկայացնում է ըստեյության 9-11-րդ դարերի դրությունը, ռազմաքաղական իրավիճակը տարածաշրջանում, նրանից է ազդված։ Վրաց ծննդաբանության մեջ Լեոն Տիմրովելին հետևյալ կերպ է ներկայացնում, որ Թորգոմոսի որդիներից Հայոսը, որը նույնականացում է Հայկ Նահապետի հետ, դարձավ հայերի նախնին և նա ժառանգեց համակովկասյան ընդհանրության կեսը, այսինքն իրենց հենց ավանդազրույցն է Հայկի համար նախատեսում կամ հայերի նախնու համար նախատեսում ավակությունը։ Եթե մենք այսօր նայում ենք համատական լեզվաբանության տեսանկյունից, այսինքն ժամանակակից գիտական մոտեցումներով, մենք գիտենք, որ հայերը և վրացները նույն լեզվաընտանիքի մեջ չեն մտնում, մենք հնդ եվրոպական լեզվաընտանիքի առանձին լեզվաճյուղ ենք կազմում, իսկ վրացերենը քարտվելական լեզվաընտանիքի մեջ է։ Այնուհանդերձ հետաքրքիր է նաև, որ անգամ այս տեսանկյունից հեռավոր հազարամյակներ առաջ, նույնիսկ երբ որ
ժանակակից լեզվանտանիքների նախալեզուներից առաջ եղած մոդելն է եղել, իսկ տեսաբաններն ինչ են ասում, ասում են, որ դրանից առաջ, ասենք հնդեվրոպական նախալեզու պետք է լիներ քարտվելական, կովկասյան լեզուների եւ այլ նախալեզուներ, հա, դրանից առաջ եղել են էլ ավելի նախնական վիճակ եւ այդպիսի մի տեսության համաձայն դա կոչվում է նոստրատիկ լեզուներ, դրա մեջ մտնում են արդեն նրանց նախնիները եւ հետարքի զուգատիպությամբ փաստորեն այս կարգի հազարամյակներ գնացող, ունի 10,000 տարուց ավելի հետ գնացող ժամանակների վերհուշը ինչ-որ ձևով այստեղ դրսևորվում է։ Այսինքն շատ հետաքրքիր է այստեղ ոչ միայն ավանդազրույցների, ավանդապատումների պատկերացումներն են, ոչ միայն 9-11-րդ դարերի իրավիճակի ազդվածությունն, այլ նաև փաստորեն հեռավոր վերհուշը ինչ-որ ընդհանրություններին։ Եվ հետաքրքիր է 9-11-րդ դարը մի ժանակաշրջան, երբ որ բագրատունիներն էին Հայաստանում գահակալում, և նրանք աստիճանաբար իշխանությունը իրենց ձեռքը վերցրին նաև Վրաստանում, և արդյունքում մենք տեսնում ենք, որ հայոց բագրատունիների, հայ բագրատունների ավակության հանգամանքը ինչ-որ չափով ազդել է վրաց մատենագրի ընկալումների վրա, և ակնհայտորեն մենք ունենք նաև դրա վերհուշը և արտացոլանքը նրա տեղեկություններում։ Միքայել, ինչպես է հայ գնահապետը որպես սկիզբ, որպես ակունք կապվում արդեն մեր հետագա ժամանակաշրջաններում արքայատոհմերի հետ, հա, ինչպես ենք այդ պատմական կապը տեսնում։ Շատ տեղին հարց ես բարձրացնում, իսկապես քիչ առաջ էլ հենց այդ մասին խոսում էինք, ի՞նչն է այդ արքիր, որ Մոսես Խորենացին իր այդ մոտեցումը ներկայացնելիս առանձնացնում է հայկազուն նահապետների, և այդ հայկազուն նահապետներին թագավորական իշխանությամբ է հետևյալ օշտում, այդ թվում օրինակ նույն Արա Գեղեցիկը, Արայան Արա եւ այլն եւ այլն, բոլորը թագավորական իշխանությամբ են օշտված եւ հայկի սերունդից են։ Եվ իհարկե նա դեռ փորձում է հայկի հոր հանգամանքը եւս մեկ անգամ որպես կզնատարածքի տեր Թորգոմի հանգամանքը շեշտել եւ Թորգոմի տուն եւ Թորգոմյան ազգ մեզ անվանել, ֆիքսելով նորից, որ հայկի ուղղությունը պատահական չէր, այսինքն եւ նախնյաց այդ կապը եւ ապագայի այդ կապը թագավորական տեսանկյունից բացի նաեւ հայրենատիրական ձևով է ֆիքսում, այսինքն գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ հայրենիքը որպես կենսատարածք է ֆիքսում Մովսես Խորենացին, եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ եթե տվյալ ազգի ներկայացիչը իր հայրենիքը ընկալում է որպես կենսատարածք, ինքը այդ կենսատարածքի համար մինչեւ վերջ կռիվ է տալիս եւ չի զիջում։ Եվ իհարկե հետո մենք տեսնում ենք, ինչ հայկազուն նահապետների շարքը ավարտվում է Վահե նահապետով, ով զոհվում է Ալեքսանդր Մակեդոնացու դեմ Իսոսի ճակատամարտում Քրիստոս Սարաջ 333 թվականին, և մյուս ճյուղը, թագավորական ճյուղը Երևանդունիների շարունակում է իշխել մինչև 201 թվական Քրիստոսից առաջ, Երևան 4-րդ վերջին մինչև, և հետարքիր է, որ Խորենացին անգամ Արտաշեսյան արքայատոն որպես ինքնուրույն առանձին արքայատոն չի առանձնացնում, ու կարծեք փորձում է շարունակականությունը դեռևս ապահովել, և այս առումով իհարկե նորից նաև նույն վրացական ավանդազրույցն է հետարքիր, որ Թորգոմի սերունդների իշխանությունը ըստ էության 600 տարի է ներկայացնում, երբ որ կյանքի տևողությունը նշում, ասում են, որ Թորգոմը կամ Թորգամոս, Թարգամոս, հա, տարբեր ձևերով է իրենց մոտ ընթերցում, ասում են 600 տարի ապրեց, մյուսների դեպքում շատ ավելի կարճ կյանքի տևողություն է տալիս, այս դեպքում նկատի ունի ըստ էության նրա տոհմի իշխանությունը, և այս առումով հետարքիր է փաստորեն, որ ոչ միայն հայկական ավանդազրույցները և գրավոր պատմական ավանդույթն է պահպանել այդ շարունակականության մոդելը, այլ նաև փաստորեն նույնիսկ հարևաններն են դա ֆիքսել, այս առումով իհարկե հայկ նահապետի գործը բացառիկ է ամեն իմաստով, և ապահովում է մեզ հայացք նաև դեպի ապագան, որ շարունակականությունը, պատմական անցյալի շարունակականությունը մեր մի մասն է, այսինքն մենք չենք կարող առանց պատմական հիշողության, առանց պատմական անցյալի նայել դեպի ապագա, սա շատ կարևոր է։ Եվ իսկապես ապագային նայելու համար պիտի հիմքում ունենալ, մտածողության հիմքում ունենալ պատմական անցյալը, որովհետև առանց մեկի մյուսը չի կարող ուղղակի գոյություն ունենալ, որ եւ դրանք պատմական շղթայի մի մաս են կազմում, իսկ մեր պատմությունը հաղորդաշարի այս թողարկումը մոտեցավ իր ավարտին, սպասեք մեզ հաջորդ շաբաթ ATV-ի եթերում։
Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը։ Converse Bank՝ ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։